Ezë ապրիլի օրերին էլ բան ասած։ Մի րոպե, քննարկում ենք։ Ապրիլի օրերին բան ասած։ Շոու։ Ոքե դառնում ենք հավես, եթե հա, բայց չանու։ Ուզում եք իմանալ ավելին, միացեք Կիսաբաց լուսամուտների պաշտոնական ալիքին YouTube-ում, սեղմելով հենց այստեղ։Թվացյալ երջանկությունից իրականություն տանող ճանապարհին մենք կրկին հանդիպել ենք Կիսաբաց լուսամուտներից ներս։ Բարև ձեզ, դուք միացել եք Երկրի TV Մեկ Թոք Շոուին։ Այսօր ավանդույթի համաձայն մենք կրկին ամփոփում ենք կատարած աշխատանքի արդյունքները։ Ամփոփում համար 2/2017։ Այսօր ձմռան վերջին օրն է։ Վաղը գարուն կլինի։ Նոր նպատակներ, նոր երազանքներ, նոր սեր ու նոր սպասումներ։ Ուզում եմ, որ ձմեռն իր հետ տանի ամեն տխուրը ու գարունը իր հետ բերի միայն ուրախություն, երջանկություն ու անսահման ժպիտներ։ Բարի ճանապարհ, ձմեռ։ Վաղը գարուն կլինի ու ամեն ինչ նոր կլինի։ Զիկո է մեզ արքայություն եւ զորություն եւ փառք հավիտյան անսահման։ Մի հատ էլ այս մյուս թուսիկը կհանդուրես, որ չնեղանա։ Երեխաներից մեկը վերքեր կար վրա, գզգզված ահավոր կեղտոտ սատարա, իգենիկ վիճակը չպահպանված։ Ես չէի կարողանայի կյանքից մեջ այսպեսի առևտուր անեի։ Կիսաբաց լուսամուտներին դիմելուց հետո մեր կյանքը լիովին փոխվեց։ Մեզ անհրաժեշտ էր սպայնես սնունդնել, բլենդերնել։ Ուրախում որ դիկելի եկակ մեր տուն ամպերս բերեցիք, ես ու Կարինս եւ մայրիկս կապահով են դրանցով։ Ինչ է բերել։ Դիտի դե բերել։ Կոպիրնա բերի, դոդո բերի։ Մի գոհ, ուտի չեմ տանի։ Հին կտակարանում ասվում է. Երանի նրան, ով մտածում է աղքատի ու տնանկի մասին, փորձանքի օրը Տերը անպայման կփրկի նրան։ Խոսքը ոչ միայն բարեգործության հորդոր է, այլ աղքատի հանդեպ պարտականության արտահայտում։ Եկեղեցու հայրերը մշտապես հիշեցրել են բարեգործության անհրաժեշտության մասին, այն համարելով քրիստոնեական գլխավոր առաքինություններից մեկը։ Բարսեղ կեսարացին ասում է, որ խնայված ավելորդ հացը պատկանում է սովյալին, ավելորդ հագուստը մերկին, իսկ հողին պահ տրված արծաթը աղքատի։ Հայ եկեղեցին շարունակում է իր բարեգործական գործունեությունը, բացել է բարեգործական ճաշարաններ ծերերի և կարիքավորների համար, օժանդակում է հատկապես գյուղերում կարիքավոր ընտանիքներին, ստեղծելով փոքր արտադրություններ։ Նուբարաշենի սրբոց նահատակած եկեղեցում Տեր Շմավոն քահանա Ղևոնդյանի բարեխոսությամբ տեղի ունեցավ օրհնության կարգ, որի ընթացքում օրհնվեցին սննդե ծանրոցները և հանձնվեցին կարիքավոր ընտանիքներին։ Փոքրիկ մի օրհնության կարգ, փոքրիկ մի աղոթք ուղղված մարդկանց, որով նրանք ավելի զորացած, ավելի ուրս ստացած, իրենց մարդասիրական և սիրով լեցուն բոլոր ձեռնարկները կկարողանան տարվա ընթացքում իրականացնել առանց որևիցե խոչընդոտ։ Աստված թող իրենց պահապան լինի և զորավիք։ Ընտանիքների ընտրությունը պատահական չէր։ Նրանք Կիսաբաց լուսամուտներ հաղորդաշարին մասնակցած ընտանիքներն էին, որոնք ճակատագրի բերումով հայտնվել էին սոցիալական բարդ իրավիճակներում և ունեն օգնության կարիք։ Կիսաբաց լուսամուտներ հաղորդաշարի շահառուներին տեսնելով մենք որոշեցինք, որ հենց մեկնար կտանք նրանց հետ և իրավապաշտպան Նարե Արամյանի հետ որոշեցինք, որ այսպիսի մի փոքրիկ նախաձեռնությունը չէր խանգարի, որպեսզի և այդ ընտանիքները հոգևոր սնունդ ստանան առաջին հերթին և երկրորդ հերթին կարողանանք ինչ-որ ձև սփոփենք նրանց ամենօրյա հոգսերը։ Մղձավանջիս մեղավորը, հաղորդման մասնակից Հասմիկ Խուդոյանը իր 3 տղաների հետ մեծ հույսեր է կապում, սակայն այսօր երեխաները նույնիսկ կոշիկ չունեն դպրոց գնալու համար։ Իսկ կոնֆետների և երազած խաղալիքների մասին խոսքն անգամ ավելորդ է։ Այսօր Հասմիկին ու իր երեխաներին ուղված ցանկացած օգնություն կարևոր է նրա համար։ Ես շատ շնորհակալ եմ Կիսաբաց լուսամուտից, հաղորդաշարից, որ սենց բարի մարդիկ են, որ հույսով եմ, որ կօգնեն էլ իմ երեխեքին այս ուրշնված
տեղից ողոքնել են ամեն, շատ մերսի, շնորհակալ եմ։ Զիկո է մեզ արքայություն և զորություն և փառք հավիտյան ասանում։ Վարվող լուսամուտներ հաղորդման մասնակից 43-ամյա Հայկանուշ Խաչատրյանը արդեն 5 տարի է, ինչ միայնակ է հոգտանում իր 4 անչափահաս երեխաների մասին։ Նրանք ապրում են Մասիսի շրջանի Սիս գյուղում։ Հայկանուշի խոսքերով նա ոչ մի կերպ չի կարողանում աշխատանք գտնել և ընտանիքի ապրուստի միակ միջոցը երեխաների նպաստն ու ամուսնու մահվանից հետո տրամադրվող գումարն է։ Տիկին Հայկուհին այսօր ելքեր է փնտրում ստեղծված անելանելի սոցիալական ու կենցաղային իրավիճակից դուրս գալու համար։ Շատ գոհ ու շնորհակալ եմ, Աստծո, շատ գոհ եմ, վերև Աստված կա, շատ ես միշտ հավատացել եմ ամեն ինչին, որը չորս երեխին չի մնում էլի, սենց։ Սովորական մի առավոտը Նարինե Գևորքյանի համար դարձավ արտակարգ։ Որմնադիրների փողոցում սեպտեմբերի 9-ին բակը մաքրելուց 45-ամյա տիկին Նարինեն ինքնաշեն ռումբեր գտել, որը պայթել էր և վնասել երիտասարդ կնոջը։ Դեպքից հետո Նարինեն ենթարկվեց մի քանի վիրահատության։ Պայթյունը թուլացրեց առանց այն էլ անբարեկարգ տան պատերը ու ավելի խորացրեց ընտանիքի սոցիալական ծանր վիճակը։ Տիկին Նարինեն, հաշվի չառնելով ոչ մարմնում գտնվող բազմաթիվ բեկորները և ոչ էլ առողջական բազմաթիվ դեռ չլուծված խնդիրները, այսօր միայն մի բան է երազում՝ զավակների համար ապահովել լուսավոր մանկություն։ Բոլորին հաջողություն, միշտ սենց լավ բաներ կատարեն, մեր կողմից էլ շատ-շատ շնորհակալություն։ 33-ամյա Աննայի Սպիրովայի առողջության կտրուկ վատթարացումը զրկեց նրա ընտանիքին եկամտի մշտական և միակ աղբյուրից։ Աննայի ամուսինը, Ռուբեն Իսպիրովը, երկու անչափահաս զավակները, որոնցից մեկը առողջական լուրջ խնդիրներ ունի, հայտնվել են անմխիթար վիճակում, քանի որ Աննան այս ընտանիքի միակ աշխատող ուժն էր։ Այսօր կինը հասել է հուսահատության վերջին աստիճանին և այլևս չգիտի ինչպես հոգալ իր բոլոր հոգսերը։ Շնորհակալ ենք կիսաբաց լուսամուտներից, բարերարներից, և ձեզ մերսի շատ ամեն ինչի համար։ Իմացեք, որ բոլորը ձեր կողքին ենք, այս հասարակությունը այդքան էլ անտարբեր չէ, հասարակությունը լի է բազմաթիվ բարի մարդկանցով, ովքեր որ կցանկանան ձեր կողքին գտնվել այնպես, ինչպես մենք։ Քո Սուրբ և Զորավոր Խաչի հովանուներ ու և պահի նրանց ընտանիքները անկործանք, և պահի նրանց մարդկանցի պարին խորհին ու խոսելու կործելու, և փառավորը հարավարդներին ու այս ու կամի դիարս դավիդեմից, ամեն։ Ուշադրությունը ոչ միայն կարող է լինել ուղղակի խոսքով, խորհուրդով եւ այլն, այլ նաեւ բնարարգայական։ Եվ եթե մենք դա կարողանում ենք անել միասին, հասկանալ են, որ դա ցնծության պահեր են եւ մենք միշտ ուրախանում ենք այդ կապակցությամբ։ Դուք դիտում եք կիսաբաց լուսամուտների տարվա արդեն երկրորդ ամփոփիչ թողարկումը, մենք վերադառնում ենք հեռուստատեսային եթեր։ Վերջին ժամանակներս հոգեբանին դիմելու մշակույթը Հայաստանում ավելի ամրապնդվել է։ Ժամանակին կարծրատիպ կար, թե նման մասնագետներին դիմելը ինչ-որ մի տեղ նույնիսկ ամոթ է։ Անգամ շատերը հոգեբանին և հոգեբուժին շփոթում էին տեսնելով նույն հարթակում։ Այսօր մարդիկ սկսել են գիտակցել, որ կան խնդիրներ, որոնք սեփական ուժերով լուծել չեն կարող։ Հենց այստեղ է, որ օգնության են հասնում հոգեբանները։ Ցանկացած մարդ իր կյանքի ընթացքում վաղ թե ուշ հանդիպում է այնպիսի դժվարությունների, որոնք նա չի կարողանում ինքնուրույն հաղթահարել։ Դրանք կարող են լինել ինչպես անձնական կյանքում եղած դժվարություններ, այնպես էլ խնդիրներ ամուսնու, երեխաների, ղեկավարության կամ հարևանների հետ։ Արդեն տևական ժամանակ է մեր հյուրերի ու նրանց փոքրիկների կողքին է ժեստ հոգեբանական կենտրոնը։ Անցնող տարիների ընթացքում բազմաթիվ ընտանիքներ ստացել են հոգեբանական համալիր աջակցություն։ Կենտրոնի ղեկավար իրավական հոգեբան Մարիամ Մեհրաբյանի գլխավորությամբ այցելեցինք հարսնացում հյուսիսից հաղորդման մասնակիցներին։ Խորհրդատվությունը սկսվեց հոգեբանի և ամուսինների միջև վստահելի հարաբերությունների հաստատմամբ։ Այնուհետ կենտրոնի մասնագետն իրականացրեց երեխաների հոգեախտորոշում ու անհատական զարգացման աստիճանի որոշում։ Իրարվեցին նաև խաղային մեթոդներ։
ժեստի մասնագետները այցելեցին նաև ինչպես երազել թողարկման մասնակիցներին։ Մենք հրաշալի ընտանիքում ենք գտնվում։ Երեխաները համակողմանի եւ ներդաշնակ զարգացման ցուցանիշներ են ցուցաբերում։ 29-ամյա Աննա Առաքելյանը արդեն մի քանի տարի է միայնակ է մեծացնում իր 3 որդիներին։ Մասնագետները երեխաների հետ հոգեբանական զարգացման ուղված խաղաթերապիաներ անցկացրեցին։ Ձեր 7-ամյա Արթուրը ցուցաբերել է IQ շատ բարձր գործակից 125 միավոր։ Իդեպ նման թեստում առավելագույնը 140 միավորն է, որի համար որ Արթուրը 6 ամիս մարտի 1-ից մինչև սեպտեմբերի 1-ը մեր կենտրոնում կարող անցնել տրամաբանության զարգացման դասընթաց։ Ուստի եւ նույն ժամկետներում նա կարող է մեզ մոտ անցնել նկարչական ընդունակությունների զարգացման դասընթաց։ Մենք արդյունքներին հետևողական կլինենք, դուք խստագույնս կպատժվեք չներկայանալու դեպքում։ Փոքրիկ Ռիչարդը մեր սիրելի փոքրիկ հյուրը միշտ կարող է լինել։ Նա իր առաջին գիրքն է ստացել եւ դեռես պետք է ուսումնասիրի, որպեսզի հետո ստուգենք եւ տեսնենք ինչ կարող ենք նրան առաջարկել։ Մարիամ Մեհրաբյանի խոսքով այս խաղերն ու վարժությունները երեխաներին հնարավորություն են տալիս ծանոթանալ սեփական ընդունակություններին ու լայնացնել մտահորիզոնը։ Մի հատ էլ ես մեզ ցույց տամ, ոչ չնայած հաջորդ կանգառում սիրո հասակ թողարկման մասնակիցներն էին։ Այս ընտանիքի հետ մասնակիցներն անցկացրեցին հեքիաթաթերապիա։ Այն օգնում է հեքիաթի միջոցով ներթափանցել մարդու ներաշխարհ, փորձել խնդիրներին լուծումներ գտնել։ Արցուկը ձեզ համար նվերներ է պատրաստել։ Օգնեք ընձուղ եղբայրտեղ հասցնենք։ Ահա, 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 ահա։ Պարզ դարձավ, երեխաները հրաշք են, բայց փոքր աշխատելու կարիք կա։ Ես խնդրում եմ սա ընդունել որպես նվեր եւ նշված ժամկետներում պարտադիր հաճախել խնդիրները մասնագետի օգնությամբ լուծելու համար։ Ձեր առաջարկը ես երբեք չեմ մերժի, որովհետեւ ձեզ շատ եմ սիրում։ Շնորհակալություն ձեր այցի համար։ Իրարով ապրող Անուշ եւ Արամ ամուսնական զույգի 3 տղաների առողջական խնդիրները հանգիստ չեն տալիս ծնողներին, իսկ երեխային անհրաժեշտ օգնություն ցուցաբերելու խնդիրներին արագ եւ արդյունավետ լուծում տալու լավագույն տարբերակը հոգեբան մասնագետին ժամանակին դիմելն է։ Այս հրաշալի ընտանիքի հետ աշխատանքը պետք է լինի տևական եւ շարունակական։ Քանի որ հաղորդման ժամանակ մեր կենտրոնի մասնագետ Տաթև Համբարյանը բարձրաձայնել էր, որ երեխայի խնդիրները լուծվող են եւ պետք է աշխատանք կատարել, այդ պարզ պատճառով մենք այսօր այստեղ ենք։ Երեխաների խոսքի հետ կապված դժվարությունները լուծելու նպատակով հատուկ մանկավարժները եւ լոգոպեդները այս ընտանիքին մասնագիտական աջակցություն ցուցաբերեցին։ ԺԵՍՏ հոգեբանական կենտրոնի մասնագետները հանդիպեցին նաեւ Արտակարգ առավոտ հաղորդման մասնակից Նարինե Գևորքյանի եւ նրա երեխաների հետ։ Պատրաստեցին իմ պատկերացումով ծաղիկ, այսինքն երևի ռամաշկի նման մի բան ստացվեց։ Ասենք կախենք ժամացույցի տակ որպես հիշատակ։ Նարինեի խոսքով դժբախտ պատահարները հետապնդում են իրեն ամբողջ կյանքի ընթացքում։ Խնդիրները հաղթահարելու եւ հետագա նոր խնդիրների առաջացումը կանխելու համար մասնագետները Նարինեին ու երեխաներին հրավիրեցին իրենց կենտրոն։ Տիկի Նարինե, շատ շնորհակալ ենք հյուրընկալության համար, շատ հաճելի էր ծանոթանալ ձեր հրաշք բալիկների հետ։ Մենք մեր ամբողջ անձնակազմի կողմից հանձինս Տիկի Ապիտոնյանի, ով հայտնաբերեց երեխաների մոտ ամաչկոտության խնդիրը, ինքնավստահության ամաչկոտության, ուրիշ առումներով հրաշք բալիկներ են, մենք ձեզ հրավիրում ենք բնականաբար լրիվ անվճար աշխատանքի։ Խնդրում եմ պարտադրում, որ պարտադիր ներկայանալ 3 երեխաների հետ միասին։ Այսօր շատ անհատներ եւ կազմակերպություններ կան, որոնք զբաղվում են բարեգործությամբ։ Ոմանք բարեգործություն են անում խղճի հանգստության, մյուսները անուն վաստակելու համար։ Շատերն էլ ոչինչ չեն անում, մտածելով թե բարեգործությամբ զբաղվելու համար մեծ գումարներ են հարկավոր։
Եթե սպասենք, թե երբ գումար կունենանք բարեգործությամբ զբաղվելու համար, գուցե այդպես էլ հարմար առիթ չստեղծվի։ Իսկ դուք հենց հիմա բարեգործությամբ կարող եք զբաղվել, այցելելով մեր պաշտոնական կայքը՝ Եռակի wfrf.am աշխարհի ցանկացած ծայրից, ցանկացած ձեզ հարմար ժամին։ Այսպես է խառնվելու իրը։ Հասկացա, բայց ինձ թվում է պետք է ճիշտը տենց անել, որ առաջինը մտնի։ Այդ հյուրը երկրորդը, հետո այն սա խառնվելու է։ Ինչ են անում։ Ուզում ես տեսնել ավելին։ Միացիր կիսաբաց լուսամուտների պաշտոնական ալիքին YouTube-ում, սեղմելով հենց այստեղ։ Մարտի 26, ԱՄՆ, Հոլիվուդի Թագլյան հանդիսությունների սրահ։ Family Rescue Fund-ը ներկայացնում է թվով երկրորդ Black and White բարեգործական երեկոն։ Դուք կարող եք փոխել մեկ մարդու ճակատագիր ձեր մասնակցությունը բերելով այս միջոցառմանը, կատարելով նվիրատվություն և անձամբ ներկա գտնվելով բարեգործական ձեռնարկին։ Տեղերն ամրագրելու համար զանգահարեք 818-590-4050, 818-399-6060 կամ այցելեք www.frf.am։ Կհանդիպենք մարտի 26-ին Հոլիվուդի Թագլյան հանդիսությունների սրահում, երեկոյան ժամը 6-ին։ Family Rescue Fund. Միասին մենք կարող ենք ավելի։ Դուք դիտում եք կիսաբաց լուսամուտների ամփոփիչ թողարկումը, մենք վերադառնում ենք։ Երեխաներից մեկը վերքեր կար, վրա գզգզված, ահավոր կեղտոտ սատարա։ Եկենիկ վիճակը չպահպանվեց։ Ես չէի կարողանայի կյանքից մեջ այսպեսի առիթուր անել։ Կիսաբաց լուսամուտներին դիմելուց հետո մեր կյանքը լիովին փոխվեց։ Մեզ անհրաժեշտ էր սպայնս սնունդնել, բլենդերնել։ Ուրախ որ դիկելի եկաք մեր տուն, ամպերս բերեցիք, ես ու Կարինը եւ մայրիկս կապահով են դրանցով։ Ինչ է բերել։ Կիսաբաց լուսամուտների տաղավարում հայտնված ընտանիքների պատմությունները անարձագանք չեն մնում։ Վերջին շրջանում հատկապես ուրախալի է, որ արձագանքողների շարքում են նաև պետական կառույցները։ Օրեր առաջ ոստիկանության գուգարքի բաժնի պետի, Լոռու մարզպետարանի ընտանիքի կանանց եւ երեխաների իրավունքների բաժնի եւ Փամբակի գյուղապետարանի հետ համատեղ ուժերով կարողացանք փրկել 3 երեխայի կյանք։ Փետրվարի 18-ին կիսաբաց լուսամուտներ հաղորդաշարը նկարահանում էր Բոբիկ ու կիսաձայն թողարկումը։ Լոռու մարզի Փամբակ գյուղում ապրող Հարությունյաններն իրենց խնամքին ունեին 3 մանկահասակ երեխա, ովքեր բարիս ամենաբուն իմաստով ապրում էին կյանքի համար վտանգավոր պայմաններում։ Անտարի մեջ գտնվող մի շինության մեջ, առանց լույսի, ջրի, կոմունալ ու կենցաղային տարակամ պայմանների։ Կանի ամիս անց կծնվի Սուսաննայի ու Հովանեսի արդեն 4-րդ երեխան։ Իսկ Սուսաննայի առաջին ամուսնությունից ծնված դուստրը Մոնիկան ապրում է տատիկի մոտ։ Բացի նրանից, մյուս բոլոր երեխաները ծնողներին միայն ու միայն հարկավոր էին պետությունից նպաստ ու այլ օգնություն ստանալու համար։ Նկարահանման ընթացքում պարզ դարձավ, որ եթե երեխաները մնան ծնողների խնամքի տակ, ապա նրանց կյանքին վտանգ է սպառնում և ցանկացած պահի կարող են մահանալ։ Նկարահանմանը ներկա լրագրող Էդվարդ Արզումանյանը Վանաձոր հասնելուն պես մեր խնդրանքով զանգահարել է ոստիկանության գուգարքի բաժնի պետ Էրիկ Շարմազանովին, հայտնելով, որ Փամբակում ապրող այս երեխաների կյանքին վտանգ է սպառնում։ Ստեղծված իրավիճակի մասին տեղյակ էր պահվել նաև Լոռու մարզպետարանի ընտանիքի կանանց և երեխաների իրավունքների բաժնի պետ Սասուն Խեչումյանը, ինչպես նաև Փամբակի գյուղապետ Սամսոն Ուլիխանյանը։
Ահազանգը հնչեցված էր եւ բոլորն անցան գործի, սակայն չանցած մի քանի ժամ տեղեկացանք եւ խորապես զարմացանք, որ ուշ երեկոյան ոստիկանապետի ու մարզպետարանի համապատասխան պաշտոնյայի կարգադրությամբ գյուղապետը նիստեր հրավիրել ու ծնողներին մանրամասն բացատրել երեխաներին սպառնացող վտանգի մասին։ Բոլորը տեղում էին, որոշումը կայացված էր, երեխաներին պետք է ժամ առաջ տեղափոխել Վանաձորի մանկատուն։ Այսօր արդեն երեխաները մանկատանն են։ Նրանց համար այստեղ առավել քան ապահով է։ Հարությունյանների երեխաները մեզ մոտ մանկատուն են տեղափոխվել շաբաթ օրը ամսի 18-ին, հա, երեկոյան ուշ ժամին, մոտավորապես 11-ից 12-ին, երեկոյան, հա, կարելի արդեն գիշեր համարվել։ Երեխաներից մեկը վերքեր կար վրա, գզգզված, ահավոր կեղտոտ սանտարա, հիգենիկ վիճակը չպահպանված վիճակում։ Երեխաները տեղավորվել են իզալատորում, որը նախատեսված է բոլոր երեխաների համար նոր մանկատուն մուտք գործող, որից հետո բուժ զննում, սանտարա հիգենիկ զննում, հենց առաջի պահը, որ արվում է երեխաների հագուստը, լրև հանվում, խոխվում է, լողացնում ենք երեխաներին, հրավիրում ենք կապ չունի որ ժամին մեր վարսավիրին և ոչնչացնում ենք այն միջատները, որը որ երեխաների վրա է լինում և մազերն ենք նույնիսկ վերացնում, որովհետև դա խանգարում է շատ արագ տարածման համար։ Երեխաները այսօր գնացել են նևրոպաթոլոգի մոտ, որովհետև կարելի ասել ընդհանրապես ոչ մի դաստիարակություն, ոչ մի աշխատանք երեխաների հետ չի տարվել, ուղղակի կարծում եմ նրանք կենդանիների հետ են մեծացել, խոսքը ձևավորված չի, նրանք նույնիսկ անունները չեն կարողանում լիարժեք ասել, երբ որ մենք հարցնում ենք մայրիկի անունը, հայրիկի անունը, մամա, պապա, այսինքն մամայի անունը ինչ ա մամա, պապայի անունը ինչ ա պապա։ Երեխաները տակտեղ են, սնունդով ապահովված, խնամքով ապահովված և իրականացվում է բուժզննումը և փաստաթղթերն են հիմա, մարզպետարանը զբաղվում է փաստաթղթաշրջանառությամբ, որպեսզի մենք ունենանք հիմք երեխաներին այստեղ խնամքը շարունակելու։ Միանշանակ կարող ենք պնդել, որ այս ընտանիքում ևս մի երեխա կմահանար ցրտից, սովից ու ծնողների անտարբերությունից, եթե հիշյալ երեք պաշտոնյանները, ոստիկանապետը, գյուղապետն ու մարզպետարանի ներկայացուցիչը չարձագանքեին։ Սա թող դառնա բոլորի համար բարի ավանդույթ։ Բոբիկ ու կիսաձայն թողարկումից հետո կիսաբաց լուսամուտների խմբագրությունում չէին դադարում արձագանքները։ Աշխարհի տարբեր երկրներում ապրող մեր հայրենակիցները մտահոգություն էին հայտնում ու ցանկանում որդեգրել երեխաներին։ Մեզանից յուրաքանչյուրը պատրաստ էր իր ջերմությունն ու հոգատարությունը տալ առանց ընտանեկան ջերմության մեծացող առողջական խնդիրներ ունեցող այս երեխաներին։ Սակայն երեխաներն իրենց ավելի լավ կզգան ընտանիքում, քան ցանկացած ղեր ժամանակակից անկատանը։ Եթե ծնողները գիտակցեն սեփական սխալներն ու ժամանակի ընթացքում ապացուցեն, որ կարող են ու պատրաստ են պայմաններ ստեղծել, որպեսզի իրենց զավակներն արժանապատիվ մեծանան, կրթություն ստանան ու պարզապես անհոգ մանկություն ունենան։ Մենք էլ մեր հերթին պատրաստ ենք օգնել, որ այս երեխաները վերադառնան ընտանիք ու ապրեն ազատ, երջանիկ ու առողջ։ Մարդու արժանապատվությունը նշանակում է, որ բոլոր մարդիկ, անկախ իրենց ծագումից կամ այլ հատկանիշներից, ունեն միևնույն արժեքը և միևնույն հիմնական իրավունքները։ Մարդու արժանապատվությունն անձեռն մխելի է, ուրեմն յուրաքանչյուր մարդ այդ հիմնական իրավունքի կրողն է։ Ասում են, մարդուն զրպարտելը որքան հեշտ է, նույնքան դժվար է նրա բարի համբավը վերականգնելը։ 2014 թվականի մայիսի 5-ին կիսաբաց լուսամուտներ հաղորդաշարի դավանանքի ծառաները հաղորդման ընթացքում Միացյալ երիտասարդական լիգայի համանախագահ Սևակ Հովանիսյանը հայտարարել էր, որ երաժիշտ Հունան Համբարյանը աղանդավորական է և իբր սեռական բռնության է ենթարկել 16-ամյա մի տղայի։ Նոր սերունդ կրոնական կազմակերպությունից Հունան Համբարյան, ով մասնակցել է Հայաստանի ձայն մրցույթին, նաև մասնակցել է այլ նմանատիպ մրցույթների, ով բռնաբարել է, կոպիտ ասել, բռնաբարել է 16-ամյա երիտասարդ տղայի, ով պետք է այսօր ներկա լիներ, բայց չգիտեք ինչի,
բռնաբարությունից հետո զանգել է տղային սպառնացելը, որ իր կյանքին վերջ է տալի, եթե ինչ-որ մեկը իմանա։ Դուք հասկանում եք, թե Սևակ ինչ է հետապնդում ձեր հայտարարությունը անձի վերաբերյալ։ Միանշան բոլոր ապացույցներն ունեն։ Հաղորդումը հերարցակվելուց հետո Հունան Համբարյանը հանդես եկավ հայտարարությամբ։ Նա հերքում էր հաղորդման ժամանակ իր հասցեին հնչած մեղադրանքը եւ դիմել էր դատարան։ Առաջին անգամ մենք տեսնվել ենք հրապարակում, զբոսնել ենք։ Երկրորդ անգամ հանդիպել ենք, եթե չեմ սխալվում, օպերայում, հետո էլի զբոսնել ենք, այնուհետև գնացել ենք պիցցա, դրանից հետո մեր նույն օրը նաև գնացել ենք կուրսիս աղջկա տուն, երրորդ օրը արդեն եղել է մեր վերջին հանդիպումը, ինքը եկել է իմ գործի տեղ խանակնկան մատուցելով, այնուհետև հելել ենք զբոսնելու, որոշ պատմություններ է պատմել, դրանից հետո մեր մեջ կոնֆլիկտ ու վսա։ Դատարանը Սևակ Հովանիսյանի կողմից Հունան Համբարյանի հասցեին արված արտահայտությունը համարեց զրպարտություն։ Սևակ Հովանիսյանը դատարանի որոշմամբ հրապարակավ պետք է ներողություն խնդրի Հունան Համբարյանից։ Ես Սևակ Հովանիսյանս դատարանի որոշմամբ դատական ակտերի հարկադիր կատարման վարույթում գտնվող գործի հիման վրա հերքում եմ, որ Հունան Համբարյանը բռնաբարել է 16-ամյա տղայի։ Ինչ որ մեկի հանդեպ կատարած բարի արարքը բումերանգի պես վերադառնում է։ Սրանք լոկ դատարկ խոսքեր չեն։ Հավանաբար ձեր կյանքում էլ եղել են դեպքեր, երբ ինչ որ մեկին բարի գործ անելուց հետո հանկարծակի ճակատագրից անսպասելի նվեր եք ստացել։ Հայաստանում եւ դրա սահմաններից դուրս մեր հերոստատիտողը շարունակում է հետևել կիսաբաց լուսամուտների պատմություններին frf.am կայքի շնորհիվ։ Family Rescue Fund-ի վեբկայքում տեղադրված պատմությունները անարձագանք չեն մնում։ Հայաստանում եւ նրա սահմաններից դուրս ապրող մեր հայրենակիցները շարունակում են հետևել մեր տաղավարում հայտնված անապահով ընտանիքների պատմություններին եւ կատարում են նվիրատվություն։ Այս փոխանցումների շնորհիվ մենք կարողանում ենք հույս ներշնչել մարդկանց։ Դուք օգնում եք մեզ գունավորել նրանց մռայլ ներքան եւ ստիպել ժպտալ։ Ձիլքարում ապրող Ալինա Խաչատրյանը ամուսնու մահվանից հետո իր 5 անչափահաս երեխաների հետ վարիս բուն իմաստով մնաց մենակ։ Տիկին Ալինան չգիտի ինչպես լուծել իրենց սոցիալապես ծանր կացության մեջ հայտնված ընտանիքի հասի խնդիրը։ Շատ ուրախ ենք, իմ երեխայքը շատ ուրախանան այս ամենը տենալուց։ Գոյնե Ելի որոշ չափով մեր գոյությունը կպահպանենք։ Բրբանկում գտնվող Flawless Laser Center-ի տրամադրած գումարով ընտանիքին ապահովել ենք սննդով, ինչի կարիքը նրանք շատ ունեն։ Ես չէի կարողանայի կյանքիս մեջ այսպեսի առևտուր անել իմ երեխեքի համար։ Երբեք չեմ արի այսքան առևտուր։ Ակալեն որ ես օգնություն եմ տերություն թորների համար։ Անցյալ տարի Family Rescue Fund-ը Լյուբով Ավերկինայի ու նրա թորնիկների Կամիլայի ու Սյուզաննայի համար վանաձորում բնակարան գնեց, եւ նրանք ամանորը դիմավորեցին նոր ու կահավորված բնակարանով։ Flawless Laser Center-ը իր օգնությունն է տրամադրել նաև Տիկին Լուբային ու նրա թորնիկներին։ Փոխանցված գումարով այս ընտանիքն ապահովեց սննդով, հիգիենայի ու խնամքի պարագաներով։ Կիսաբաց լուսամուտերին դիմելուց հետո մեր կյանքը լիովին փոխվեց։ Ստացանք բնակարան, ունեցանք տաք ջուր, որի մասին անգամ երազել չենք կարող, եւ հիմա այս սնունդն է ապահովված, ամեն ինչ կա։ Փոքրիկ Սուզաննան ուրախանում էր եւ վայելում բարի մարդկանց կողմից նվիրած քաղցրավենիքը։ Տիկին Լուբան էլ չէր սպասում եւ իր շնորհակալությունը հայտնեց բոլոր բարի մարդկանց իրենց հոգսը կիսելու համար։ Շատ շնորհակալ եմ կիսաբաց լուսամուտին, որ մեզ չեն մոռանում։ Ամեն առաջի հերթը ճիշտ այ կու ամիսա բնակարանը ստացել ենք համարյա, բայց մինչև հիմա հլա ուշքի չեմ գալի, չեմ հավատում, ասում եմ աչքս բացվեմ արա, ուտատմ եմ իրոք իմ տանն են, դա հրաշկեր է, մի երազանք էր ինձ համար, ու շատ շնորհակալ եմ, որ էլի չեք մոռացել, սննդով եկա ապահովել եք, ահագին ժամանակ մենք ապահոված ենք ամեն ինչով։
Լոռու մարզ մտնող ճանապարհի բոլոր մուտքերին մեծ տառերով գրված է «Դեբա լավը», որը լոռվա բարբարով նշանակում է «Դեպի լավը»։ Չնայած ֆինանսական սուր պայմաններին Օձունում բնակություն հաստատած Արթուր Սոխակյանի և Մարինե Ստեփանյանի ընտանիքը առաջնորդվում է այս կարգախոսով։ Արթուրն ու Մարինեն իրենց 6 անչափահաս երեխաների հետ ապրում են բարեկամներից մեկի տանը։ Family Rescue Fund-ի web-կայքում տեղադրված ընտանիքի մասին պատմող պատմությունը հուզել է Ռաֆայել Փարեմուրյանին։ Մենք էլ ուղարկված օգնությունը հասցրեցինք Վանաձոր, որտեղ և հանդիպեցինք Սոխակյաններին։ Շնորհակալություն մեր հայրենակիցներին, որ մեր եթերը նայելով մեզ ձեռք են բռնել, սնունդը ուղարկել են մեր ընտանիքի համար։ Պարունակությունը կօգնի մի քիչ մեր հոգսը կթեթևացնի, իմ երեխաները կապահովեն մի որոշ ժամանակ, մինչև դպա լավը։ Կյանքն անպայման մի օր կժպտա բոլոր նրանց, ովքեր այսօր փորձում են պայքարել, ովքեր վաղվա օրը փորձում են դարձնել ավելի լուսավոր։ Պայքարի ու ավելիին ձգտելու հարցում ձեր կողքին են Family Rescue Fund-ն ու այն մարդիկ, ովքեր բարություն անելիս ակնկալիքներ չունեն։ Միացյալ Նահանգներում ապրող Ալեքսանդր Մարկարյանը որոշել է միանգամից օգնել մի քանի ընտանիքի։ Դիլիջանի Շամախյան թաղամասի բնակիչ Մհեր Բադալյանը ողնաշարի լուրջ առողջական խնդիրների պատճառով արդեն մոտ 1 տարի է դարձել է անաշխատունակ, ինչի հետևանքով նրա ընտանիքը մնացել է նպաստի հույսին։ Մհերի խոսքով հացի փող չունեն։ Family Rescue Fund-ի web-կայքում տեսնելով Բադալյանների պատմությունը, Ալեն Բարխուդարյանն ու Ալեքսանդր Մարկարյանը օգնության ձեռք էին մեկնել ընտանիքին։ Պահարան չունեի, կօգնեցինք հասարավեն իր չկա երեխաներին, ուտելիքերը շատ շնորհակալություն մաղթում եմ իրանց առողջություն, երկար տարիների կյանք, իրանց գլխին միշտ տարևը վառում, պահի որ նման ընտանիքներին կարան օգնեն։ Հագուստի պահարան, սնունդ և խնամքի անհրաժեշտ պարագաներ, այս ամենը կոգնի ընտանիքին և բավականաչափ կթեթևացնի նրանց հոգսը։ Մենք չունեինք այսպիսի պահարան, այսպես էին դասավորում մեր շորերը, տեղ չունեինք բացարձակ, ու մենք դնում էինք մահճակաների տակ և շատ գոհ շնորհակալ ենք մեր բարերարից և ցանկանում ենք նրան առողջություն և անամփ երկինք, կանաչ ճանապարհ, որ այսպիսի հարցերում մեզ օգնում են։ Ալեքսանդր Մարկարյանի օգնությունը փրկության լույս էր նաև Սառնակումքում ապրող Արտակի ու Աննայի ընտանիքի համար։ Նրանց ֆինանսական խնդիրները նույնքան անվերջանալի են թվում, որքան այս տեղանքի համար սովորական են հարավային սառը հոսանքները։ Դավթյանների ընտանիքում մեծանում է 5 ապագա զինվոր։ Օր-օրի մեծացող կարիքները հոգալու համար ծնողներն այլևս անկարող են միայնակ լուծելու իրենց զավակների ապրուստը։ Ընտանիքի միակ ապրուստի միջոցը ընտանեկան նպաստն է։ Դժվարություններն ու հոգսերը հաճախ շատ են խանգարում ընտանեկան երջանկությունը ամուր պահելուն։ Ես շնորհակալ եմ մեր Ամերիկայի հայերից, որ իրանք այսքանով մեզ օգնեցին։ Մենք այս փողերը հետ կգցենք, ուրիշ բանի վրա կծախսենք։ Իրանք մեզ օգնում են ընդդակարգով, որ մի քիչ ոտի կանգնենք։ Հաջորդ ընտանիքը, ում Մարկարյանները ցանկություն էին հայտնել օգնելու, Հովսեփյանների բազմանդամ ընտանիքն է։ Խաչատուրի և Աննայի խոսքերով իրենք Սուրենավան գյուղի ամենահարուստ ընտանիքն են։ Այստեղ մեծանում է 7 երեխա։ Ծնողներն էլ ամեն ինչ փորձում են անել, որ երեխաները գոնե կուրտ փորով անկողին մտնեն։ Ամուսինները պնդում են, որ մի ելք կգտնեն ու նեղությունն էլ ժամանակավոր է։ Family Rescue Fund-ի web-կայքում տեսնելով Հովսեփյանների ընտանիքի պատմությունը հուզվել էր Ալեքսանդր Մարկարյանը։ Մենք էլ տեղեկանալով ընտանիքի առաջնահերթ կարիքներին շտապեցինք հյուր գնալ նրանց։ Ահագին մեծ բան էր մեզ համար, որ այսքան սննդամթերք, հագուստներ, բոլորից էլ շնորհակալ ենք, որ այսքան բան արել են մեզ համար, մեր երեխաների համար։ Այս ներխուային, որ մեզ օգնեցին
թե սնունդով, թե ամեն ինչով։ Մեզ անհրաժեշտ էր սպայնես սնունդնել, բլենդերնել երեխայիների համար։ Իսկ Ֆրանսիայի Նիմ քաղաքում ապրող Գայանե Շիրվանյանի ընտանիքը Family Rescue Fund-ի webcam-ում տեսնելով Հովսեփյանների ընտանիքի պատմությունը երեխաների համար նվերներ էր ուղարկել։ Շատ շնորհակալություն Տիկին Նաերային այս գեղեցիկ հագուստների համար։ Երեխաները կհարցնեն, որ ձմեռը չմրսեն։ Ալեն Բարխուդարյանը անտարբեր չէր նաև մասնագիտությամբ մանկավար Կարինե Ստեփանյանի ընտանիքի հանդեպ։ Նրա օգնությամբ ընտանիքը մի փոքր կթեթևացնի իր օքսը։ Կարինե Ստեփանյանն իր երկու որդիների 10-ամյա Կարենի ու 7-ամյա Սարգիսի հետ ապրում է Արտաշատ քաղաքում վարձակալած բնակարանում։ Տիկին Կարինեն չի աշխատում, քանի որ տղաներից Կարենը տարապում է մուկ մանկական ուղեղային կատված հիվանդությամբ։ Այսօր Ալեն Բարխուդարյանի նվիրաբերության շնորհիվ այցելեցինք Տիկին Կարինեին։ Շնորհակալ եմ հոգաչափ, կուզեմ ամենուր շնորհակալությունս ասեմ ես ծուրտ օրերին, որ վառնը իմ երեխան տականում է, այդը սոված չի կուշտա, շատ շնորհակալ եմ, չգիտեմ, հատկապես ես պամպերսները, որ Կարենից պետքա, համարի ամիս երկու տուփ օգտագործում ենք, բավականի ժամանակ երկար թեթևացրեցիք մեր հոգսով։ Ուրախ եմ, որ դիկելի եկաք մեր տուն, ապերիս համասնուն բերեցիք, համել աղբոջս համար պամպերս բերեցիք, ես ու Կարենից և մայրիկս կապահով են դրանցով։ Այսօր Family Rescue Fund-ին շատերն են վստահում։ Ձեր նվիրատվությունները անպայման փոխանցվում են տաղավարում հայտնված ընտանիքներին։ Եկեք միասին փորձենք անել անհնարինը։ Դուք էլ հենց հիմա կարող եք այցելել Երակի WFRF.am webcam ու կատարել նվիրատվություն օգնելով մեր տաղավարում հայտնված կարիքավոր ընտանիքներին։ Family Rescue Fund, միասին մենք կարող ենք ավելին։ Տարվա բոլոր ամիսներին մեր կողքին է մեր հավատարիմ գործընկերը։ Այս ամիս ևս մենք միասին շարունակել ենք օգնության ձեռք մեկնել բազմազավակ և սոցիալապես ծանր վիճակում գտնվող ընտանիքներին։ Սամվել Ալեքսանյան բարեգործական հիմնադրամը բարի ավանդույթ է դարձրել անապահով ընտանիքներին օգնության ձեռք մեկնելը։ Այս անգամ նույնպես մեր հավատարիմ գործընկերը շարունակել է օգնություն ցուցաբերել բազմազավակ և սոցիալապես ծանր պայմաններում ապրող ընտանիքներին։ Ներկայացնում եմ Ալեքսանյան բարեգործական հիմնադրամը։ Մեր հիմնադրամը ուրեմն ծանոթացավ ձեր պատմությանը, ձեզ նվիրված հաղորդաշարից հետո որոշում կայացրեց ձեզ օգնել։ Մեր արդեն որդեգրված քաղաքականությունն է, որ մենք միշտ գտնվում ենք սոցիալապես անապով ընտանիքների կողքին, և այսօր էլ ձեզ տրամադրում ենք օգնություն սնունդի տեսքով, այստեղ բավականաչափ սնունդ կա տարբեր կարգերի, որը ամբողջովին արված է այդ երեխաների համար, որ հնարավոր է ձեր հոգսերը թեթևացնենք։ Առաջին կանգառը Աշոտ Անտոնյանի և Վարսենիկ Պետրոսյանի բազմազավակ ընտանիքում էր։ Ֆլեյտահար երաժիշտ Աշոտն արդեն 7 տարի է ֆլեյտա է նվագում Երևանի փողոցներում ու շատ սիրված կերպար է քաղաքում։ Աշոտի խոսքով փողոցը բեմահարթակ է ընտրել ոչ իր ցանկությամբ, այս կերպ գումար է վաստակում երեխաներին ապահովելու համար։ Շնորհակալություն պարոն Ալեքսանյանին, որ այս օգնությունը մեզ տրամադրեց, մեր համար այս պահին շատ մեծ բան էր, մենք իրոք դրա կարիքը շատ ունեինք։ Չնայած ամուսինս հասնում եմ, բայց ձեր աջակցությունը էլ ինձ համար կարևոր է, էսի իմ ամուսնու հոգսը ավելի կթեթևացնի։ Ալեքսանյան բարեգործական հիմնադրամը սոցիալապես անապահով ընտանիքների կողքին է և կիսում է նրանց հոգսերը, տրամադրելով նրանց ամեն ամիս, ուրեմն սնունդի տեսքով օգնություն, և 3 ընտանիք այսօր կստանա կրկին օգնություն սնունդի տեսքով։ <Sess->
Արարատի մարզի Շահումյան գյուղում բնակվող Մարինեի ու Էդիկի ընտանիքում 3 երեխա կա, որոնցից 2-ը դպրոցական, բայց նրանք արդեն մի քանի ամիս է դպրոց չեն հաճախում, հագուստ ու գրքեր չունեն։ Ընտանիքի մայրը Մարինեն գնում է եւ հարևան գյուղերից սննդամթերք է հավաքում, իսկ Էդիկը դաշտերից փայտ է հավաքում եւ բերում տուն, որպեսզի երեխաները չմրսեն։ Այսօր մեր նկարահանող խմբի հետ այցելեցինք Արարատի մարզի Շահումյան գյուղ։ Նրանց համար սնունդ էինք տարել՝ ծավարեղեն, ձեթ, յուղ եւ քաղցրավենիք։ Պարոն Ալեքսանյանի, ես շատ շնորհակալ եմ, որ մեր ներկադրության ոչ մի բան չկար տան մեջ, բերեց, հասրեց, ինչ որ մեզ պետք էր, ինչ որ ես գերակրեմ իմ երեխաներին, ու ես շատ շնորհակալ եմ, շատ գոհ եմ իրանցից, շատ գոհ եմ ամեն ինչից, որ ես նեղ պայմանում ինձ ձեռք մեկնեց ու օգնություն ցույց տվեց մեզ։ Սարդարապատ գյուղում ապրող Ծովինար Սարգսյանի ուսերին են ծանրացել ընտանիքի հոգսերը։ Որդին Սամվելը առողջական խնդիրներ ունի եւ հատուկ խնամք է պահանջում։ Իսկ դստեր Ռուզաննայի ձերբակալությունից հետո տատիկի խնամքին է մնացել նաեւ 5-ամյա Սանասարը։ Այս տարվա ցրտաշունչ ձմեռն էլ ավելի բարդացրեց տիկին Ծովինարի կյանքը։ Տնակը ջերուցելու համար միջոցներ չկան, գյուղում աշխատանքը միայն սեզոնային է, ուստի հիմա ընտանիքն ունի նաև սննդի խնդիր։ Այսօր մենք այցելեցինք նաև տիկին Ծովինարի ընտանիքին։ Պարոն Ալեքսանյանի կողմից շատ քուչ շնորհակալություն եմ հայտնում, որ ես նեղ պահին ձեռք մեկնեց իմ երեխաներին, օգուտ մեծ նշանակություն ունի սննդով ամենչով ապահովեց երեխեքիս։ Շատ քուչ շնորհակալ եմ եւ նաեւ ձեր տաղավարից, որ էլի օգնության կարգով ինձ ընդառաջեցիք առաջ, երեխեքիս սոված էին, ոչինչ չունեին ասկերակրելու։ Նեղ պահին ոչ հնարավորություն ունեմ, ոչ էլ կարողանում եմ աշխատել, որտեղ ձմռանք ես, ոչինչ չկա, հնարավորություն չունեմ։ Հարկ չկա սպասել տոներին, պարզապես դիմացինին ուրախացնելու համար կարող եք անակնկալ մատուցել։ Ասում են, առանց առիթի նվեր մատուցելը կրկնակի ուրախություն է պարգևում։ Փորձեք, հետո անպայման ինձ հետ էլ կկիսվեք։ Իսկ հիմա նվերներ կարող եք անել առցանց այցելելով երակի wfrf.am եւ անելով ձեր նվիրատվությունը անապահով ընտանիքներին։ Ուզում եք տեսնեք ու լսեք ավելին, միացեք Կիսաբաթ լուսամուտների պաշտոնական ալիքին YouTube-ում սեղմելով «Այ այստեղ»։ Մարտի 26, ԱՄՆ, Հոլիվուդի թագլյան հանդիսությունների սրահ։ Family Rescue Fund-ը ներկայացնում է թվով երկրորդ Black and White բարեգործական երեկոն։ Դուք կարող եք փոխել մեկ մարդու ճակատագիր ձեր մասնակցությունը բերելով այս միջոցառմանը, կատարելով նվիրատվություն և անձամբ ներկայգտնվելով բարեգործական ձեռնարկին։ Տեղերն ամրագրելու համար զանգահարեք 818-590-4050, 818-399-6060 կամ այցելեք 3wfrf.am։ Կհանդիպենք մարտի 26-ին Հոլիվուդի թագլյան հանդիսությունների սրահում, երեկոյան ժամը 6-ին։ Family Rescue Fund, միասին մենք կարող ենք ավելի։ Մեզ դիմաց ընտանիքներից շատերը բացի սոցիալական խնդիրներից ունեն նաև իրավական խնդիրներ։ Իրավական հարցերի մեջ խճճված ընտանիքների կողքին է Գալիկյան փաստաբանական գրասենյակը։ Գալիկյան փաստաբանական գրասենյակի եւ Կիսաբաց լուսամուտներ հիմնադրամի միջոցով Գալիկյան փաստաբանական գրասենյակը եկել թվով մոտ 17-18 գործ, որոնք ընթացիկ անհրաժեշտ բոլոր գործողությունները կատարվել են։ Նշեմ, որ գործերից մեծ մասով արդեն ավարտվել են, ունենք վերջնական դատական ակտեր, որոնք իհարկե համապատասխան աշխատակիցները կներկայացնեն։ Չունենալով սեփական տանիք, Անուշ Ամիրյանը իր երկու երեխաների հետ կացարանից կացարան էր տեղափոխվում։ 24-ամյա կինը սեփական ջանքերով էր փորձում պայքարել երեխաների վաղվա լավ օրվա համար։ 2016 թվականի սեպտեմբերի 27-ին եթեր հեռարձակվեց «Կինես քույրես Կիսաբաց» հաղորդումը։ Անուշ Ամիրյանը դիմել էր Կիսաբաց լուսամուտներ հաղորդաշարին, խնդրելով իր շահերը ներկայացնել Լոռու մարզի ընդհանուր իրավասության դատարանում։ Մեզ է դիմել Անուշ Ամիրյանը,
որը նույնպես ալիմենտի պահանջի վերաբերյալ գործ է։ Հայցադիմումը պատրաստվել է Գալիկյան գրասենյակի աշխատակիցների կողմից, ուղարկվել է Լոռու մարզի ընդհանուր իրավասության առաջինացյանի դատարան, դատանի կողմից 04/11/2016 թվականին ընդունվել է վարույթ, ու դատական նիստը նշանակված 2017 թվականի ապրիլի 6-ին ժամը 11:00-ին։ 2016 թվականի հունվարի 16-ին 37-ամյա Արման Մխիթարյանի կինը 2 տարվա համատեղ կյանքից հետո լքեց ամուսնուն։ Մի քանի օր անց օրինապահ մարմինների աջակցությամբ Մարիամը կարողացավ վերցնել իրենց որդուն Գորին և նրա հետ միասին տեղափոխվեց հայրական տուն։ Արման Մխիթարյանը դիմել էր կիսաբաց լուսամուտներին, քանի որ նախկին կինը անհարկի խոչընդոտներ էր ստեղծում, որպեսզի ինքը տեսակցի երեխայի հետ։ Կիսաբաց լուսամուտներ հաղորդաշարի կողմից քաղաքացի Արման Մխիթարյանը, որով երեխայի տեսակության կարգ նշանակելու պահանջի վերաբերյալ պատրաստվել է հայցադիմում, հայցադիմումը մուտքագրել են Կարարատի և Վայոց ձորի մարզերի ընդհանուր իրավասության դատարան, դատանի կողմից ունենք նաև կայացված վճիռ, որով դատանը վճռել է Արման Մխիթարյանին թույլատրել յուրաքանչյուր շաբաթվա կիրակի օրը ժամը 15:00-ից մինչև 18:00-ն Արարատի մարզի Նորաբացի գյուղապետանի վարչական շենքում խնամակալության և հոգաբարձության հանձնաժողովի մարմնի ներկայությամբ և Մարիամ Արմենի Պողոսյանի ներկայությամբ տեսակցել երեխային 02/06/2015 թվականին ծնված Գորիկ Արմանի Մխիթարյանին։ 2016 թվականի դեկտեմբերի 19-ին եթեր հեռարձակվեց հին հաշիվներ խորագրով հաղորդումը։ Գլխավոր հյուր Գոհար Մնացականյանը ամուսնու Անդրանիկի բարիս բուն իմաստով հրաժարականից հետո ստիպված եղավ վերադառնալ հայրական տուն։ Այսօր նա ամուսնուց պահանջում է երեխաներին հասանելիք ապրուստավճարը։ Մեզ է դիմել քաղաքացի Գոհար Մնացականյանը, որի գործով գրասենյակի կողմից պատրաստվել է հայցադիմում ալիմենտի բռնագանձման պահանջի մասին։ Հայցադիմում ուղարկվել է Արմավիրի մարզի ընդհանուր իրավասության առաջինացյանի դատարան, որտեղ դատանի կողմից 31/10/2016 թվականին ընդունվել է վարույթ, դատական նիստը նշանակված 2017 թվականի ապրիլի 25-ին ժամը 12:20։ Ես ինձ համար թողարկման մասնակից Փարանձեմ Պողոսյանը պնդում էր, որ միևնույն հարկի տակ ամուսնու և սկեսուրի հետ ապրելն այլևս անհնար է։ Երբ մարդիկ ամուսնալուծվելու որոշում են կայացնում, պետք է գիտակցեն մի պարզ բան, նրանց իրավունքներն այսուհետ պակասելու են, իսկ պարտականությունները կրկնապատկվելու, նաև լույս աշխարհ եկած երեխաների հանդեպ։ Ունենք նաև գործ, որով դիմել է մեզ Փարանձեմ Պողոսյանը, ամուսնալուծության և ալիմենտի բռնագանձման պահանջի մասին է գործը։ Գործը քնվել է Էրեբունի և Նուբարաշեն վարչական շրջանների ընդհանուր իրավասության դատարանում։ Այժմ ունենք վճիռ, կայացված վերջնական դատական ակտ, որով դատանը լուծել է Փարանձեմ Պողոսյանի և Արտավազդ Պողոսյանի միջև կնքված ամուսնությունը, ինչպես նաև ալիմենտի վերաբերյալ հարցն է քննարկվել, որտեղ դատանը վճռել է բռնագանձել ալիմենտ օգուտ Փարանձեմ Պողոսյանի յուրաքանչյուր երեխայի համար յուրաքանչյուր ամիս 20,000-ական դրամով, ինչպես նաև միջև երեխաների չափահաս դառնալը, ալիմենտի բռնագանձման սկիզբը հաշվարկվել է 14/06/2016 թվականից։ Մեսրոպ Կոջոյանի և Մելինե Սուկյասյանի համատեղ կյանքն այնքան էլ հարթ չի ընթացել, անվերջանալի վեճեր և անախորժություններ։ Բազմիցս փորձ է արվել ընտանիքը պահպանելու համար, սակայն ապարդյուն։ Այսօր Մեսրոպի նախկին կինը Մելինեն երեխայի Գոհարիկի հետ բնակվում է իր հայրական տանը։ Արդեն մի քանի ամիս է, ինչ Մեսրոպը չի կարողանում տեսնել դստերը։ Մեսրոպ Սարգսի Կոջոյան, որի վերաբերյալ պատրաստվել է հայցադիմում երեխայի տեսակության կարգ նշանակելու պահանջի մասին, ինչպես նաև Մերի Արմենի Ջաբուրյան, ամուսնալուծության և ալիմենտի բռնագանձման պահանջի վերաբերյալ հայցադիմումները, որոնցով նշեցի արդեն իսկ նշված գործերը ընթացքի մեջ են։ Գանե Ներսիսյանն ու Արմեն Բադալյանը ամուսնական կյանքի ընթացքում ունեցել են երկու երեխա՝ Անուշ Ներսիսյանին և Մարիամ Բադալյանին։ Գանեն պնդում է, որ նախկին ամուսինը առանց իրեն տեղյակ պահելու երեխաներին ստիպողաբար տարել է իր տուն, չնայած այն բանին, որ ինքը հանդիսանում է միայնակ մայր։ Կոնկրետ իմ վարույթում, որ եղել է գործ, քրեական գործ է եղել, մասնավորապես Գանե Ներսյանի հետ կապված, Հայաստան Հանրապետության քրեական օրենսգրքի 118 հոդվացի հատկանիշներով, այսինքն ծեց, երբ հաղորդման ժամանակ ինքը նշում էր, որ Գայանեն ծեցի էր ենթարկել իր ամուսնուն։ Մեղադրական եզրակայությամբ գործը մտավ դատարան, իհարկե Գայանե Ներսյանը ընդունեց իրեն առաջադրված մեղադրանքը, մասնավորապես, որ այո, ինքը ծեցի ենթարկել է իր ամուսնուն,
եւ իր նկատմամբ դա տա նշանակեց կուտան 50,000 դրամի չափով։ Օրենքները մարդու համար են, ոչ թե մարդը օրենքների համար։ Եվ եթե խախտվել են ձեր իրավունքները, եթե ունեք խնդիրներ օրենսդրական դաշտում եւ չգիտեք ում դիմել, ապա կիսաբաց լուսամուտներ հաղորդումը եւ Գալիկյան փաստաբանական գրասենյակը պատրաստ են օգնել ձեր խախտված իրավունքները վերականգնելու համար։ Բարեգործությունը պետք է դառնա յուրաքանչյուր պարկեշտ ու բարոյական մարդու առօրյա կյանքի մի մասը։ Այդ դեպքում կկրճատվեն ցավի ու ափսոսանքի արցունքներով լցված աչքերը եւ կավելանան պարս, շնորհակալ ու երջանիկ ժպիտները, որոնք այդքան պակաս են աշխարհին։ Դուք դիտում եք կիսաբաց լուսամուտների տարվա երկրորդ ամփոփիչ թողարկումը։ Այսօրվա համար այսքանը, մենք անպայման կհանդիպենք։ Ցտեսություն։